Հակակոռուպցիոն կոմիտեն նախագահի գլխավորությամբ գործել է գերծանրաբեռված աշխատանքային ռեժիմով, ապահովելով կոռուպցիոն բնույթի, ընտրական հանցագործների վերաբերյալ ստացված բոլոր տեղեկությունների օպերատիվ եւ արդյունավետ մշակումն ու քննությունը։ Այդ արդյունքները հնարավոր են դարձել կոմիտեի նախագահի կողմից ճիշտ կառավարչական առաջնահերթությունների սահմանման, քննչական եւ օպերատիվ ստորաբաժանումների միջև արդյունավետ համագործակցության եւ փոխգործակցության ապահովման շնորհիվ։ Փաստական տվյալները վկայում են, որ կոմիտեն գտնվել է իր գործառույթների իրականացման առաջնագծում եւ պատշաճ, նպատակային եւ արդյունավետ կերպով իրականացրել է իր կոռուպցիոն հանցագործների դեմ պայքարի օրենսդրությամբ սահմանված լիազորությունները։ Վիճարկող հրապարակումները հանդիսացել են հանրային իրազեկման միջոցառումներ, որոնք հետապնդել են ընտրական բնույթի հանցագործների կանխարգելման, հանրային իրավագիտակցության բարձրացման, ընտրողների ազատ ընտրության պաշտպանության եւ ընտրական գործընթացի օրինականության ապահովման լեգիտիմ նպատակներ։ Ստացված բազմաթիվ տվյալները վկայում են, որ հրապարակումները գործնականում ունեցել են կանխարգելիչ ազդեցություն, նպաստել են իրավախախտների մասին հաղորդումների աճին, իրավապահ մարմինների հետ համագործակցության ակտիվացմանը եւ ընտրական գործընթացում առկա ռիսկերի բացահայտմանը։ Առարկայազույգ են նաեւ այն ընտրովի արդարադատության, քաղաքական թիրախավորման, անմեղության կանխավարկածի խախտման կամ ընտրողների վրա ենթադրյալ ապօրինի ազդեցության վերաբերյալ պնդումները, մասնավորապես դիմումատուների կողմից չներկայացվեց գեթ 1 փաստական տվյալ, որը կհաստատեր պատճառը հետևանքային կապ հակակոռուպցիոն կոմիտեի գործողությունների եւ ընտրական վարքագծի կամ ընտրությունների արդյունքների միջև։ Դիմողի ներկայացուցիչներն իրենց խոսքում շեշտեցին, որ ներկայացված ձայնագրությունները մոնտաժված են, փորձելով ասվածից բխեցնել դրանց անվստահելիությունը։ Սակայն մոնտաժված լինելը ինքնին չի նշանակում կեղծված լինել։ Տեխնիկական մշակումն իրականացվել է միայն այն նպատակով, որպեսզի առանձնացվեն գործի համար իրավական նշանակություն ունեցող հատվածները։ Ձայնագրությունների ամբողջական տարբերակները պարունակել են մեծածավալ անձնական, կենցաղային եւ գործին չվերաբերող խոսակցություններ, ուստի դրանք ամբողջությամբ չեն հրապարակվել, նաեւ մասնակիցների անձնական կյանքի անհարկի միջամտությունից խուսափելու նպատակով։ Հետևաբար, իրավական նշանակություն ունեցող հատվածների առանձնացումը որևէ կերպ չի վկայում ձայնագրությունների կեղծման կամ բովանդակության խեղաթյուրման մասին եւ ինքնին չի կարող հիմք հանդիսանալ դրանց ապացուցական արժեքը կասկածի տակ դնելու համար։ Հրապարակումների մասով մի դիտարկում էր հակակոռուպցիոն կոմիտեի գործողությունները, այդ թվում կանխարգելիչ գործունեությունը, քարոզչության հետ նույնացնելը եւ այդ հիմքով ընտրական օրենսգրքի համապատասխան կարգավորումները կիրառելի համարելը կնշանակի հրաժարվել ոչ միայն իրավական հիմնավորումներից, այլև տրամաբանական դատողության կանոններից։